Ողջույն։ Հուլիսի 5-ին սահմանադրության օրը Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը մի շարք անձանց կոչում ու պարգևներ տվեց։ Բարձր կոչումների տեղատարապ էր։ Պարգևատրվածների ցանկը աչքի անցկացնելիս մեկ անգամ ևս համոզվեցինք, թե որքան է արժե զրկվել այլ մեդալ պարգևների կոչումների ինստիտուտը։ Առաջին շարքերում են ձախողակները, կործանողները, սահմանադրության հերն անիծողները, իրենց ոլորտում միջակցություններն ու դրանցից ցածրերը, ինչպես ասում են, մարտնչող տգիտության հաղթարշավը շարունակվում է։ Ուսադիրը զգաստության նշան է։ Կարող եք ինձ մի նորմալ երկրի անուն տալ, իրեն հարգող համակարգի, որտեղ ասենք ցուցարարին քացով խփող ԱԱՑ աշխատողին գեներալի կոչում տան։ Մենք իհարկե գիտենք, թե քացով որ կենթանին է խփում հետևի ոտքերով։ Լրագրողները դիմում են ազգային անվտանգության ծառայություն, թե ձեր աշխատողը քացի է տալիս։ Պատասխան են ստանում, թե տեսանյութը կուսումնասիրենք, քայլեր կձեռնարկենք։ Տեսանյութը ուսումնասիրեցին, համոզվեցին, որ նման բան արել է, եւ ի՞նչ։ ԱԱՑ պետական պահպանության ծառայության պետ Սարգիս Հովանեսյանին շնորհվեց գեներալ մայորի կոչում։ Կեցեք։ Ում համար։ Նիկոլին ծառայելու համար։ Այս իշխանության բնորոշ գծերից է հերոսի կոչումը, պարգևը տրվում է հակահերոսներին։ Մյուս կոչում ստացածը գլխավոր դատախազի տեղակալ Սրփուհի Գալյանն է։ Շնորվել է արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդականի դասային աստիճան։ Գիտեք ով է տիկին Սրփուհին։ Ապօրինի ծագում ունեցող գույքը նա պետք է խլի։ Բարի գործ է։ Բայց պարզվում է, նա անձամբ խուսափում է հայտնել, թե ամուսինը մեկ տարում ոնց է 323 միլիոն դրամ արժողությամբ երկու բնակարանի համասեփականատեր դարձել։ Ու ավելին, հենց նրանց գույքի օրինականությունը իր կառույցը չի քննում։ Այն դեպքում, երբ ոչ բարենպաստ հրապարակումներ է արել մամուլը։ Հատկապես պատերազմից հետո մեզ թվում էր, որ եթե որևէ մեկին պարգևատրում են, ուրեմն պատերազմին լուրջ մասնակցության ներդրման համար է։ Կարդում ենք դատախազի այս տեղակալի մասին հրապարակումները ու տեսնում ենք, որ պատերազմի օրերին 10 միլիոն դրամ արժողությամբ Toyota Camry մակնիշի մեքենայը նրա համար ձեռք բերվել ծառայողական նպատակով, որպեսզի պատավատով գնա գա։ 50 միլիոն դրամ էլ տվել էին, որ առանձին նստավայր ունենա։ Պատերազմի ծանր օրերին կրկնում եմ։ Գլխավոր դատախազի մյուս տեղակալ Գևորգ Բաղդասարյանին էլ է շնորվել արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդականի դասային աստիճան։ Գևորգ Բաղդասարյանը այն անուրանալի ծառայություն մատուցողն է այս իշխանությանը, որը ատամներով պաշտպանում էր սահմանադրական կարգի ենթադրյալ տապալման հակասահմանադրական գործը։ Անգամ Նիկոլի փոխած սահմանադրական դատարանը այս գործը հակասահմանադրական ճանաչեց։ Կոչումներն ու պաշտոնը մենք դիտարկում ենք որպես փոխհատուցում այն մասնագիտական մինուսի համար, որ գրանցել է Գևորգ Բաղդասարյանը այս գործի շրջանակներում։ Չէ՞ որ պրոֆեսիոնալը ի սկզբանե կհրաժարվեր մտնել հակասահմանադրական բեռի տակ։ Իսկ եթե ստիպված է եղել, ուրեմն սահմանադրական դատանի որոշումից հետո ինքը անմիջապես կհրաժարվեր մեղադրանքից, դիմում կգրեր ու դուրս կգար գործից, ոչ թե կընկներ սարուձոր, բայց ոչ, մարդ Քոչանի գործը առաջ տանելու ժամանակ պաշտոնյական սանդուղքով բարձանում է։ Կրկնում եմ, եթե մենք ապրեինք նորմալ երկրում և դատախազը կրծքով, ատամներով, ռելսերի վրա պարկելով պաշտպաներ մեղադրանք, հետո պարզվեր դա ապօրինի է, անմիջապես գործից կհանեին։ Իսկ մենք կոչում ենք տալիս։ Դատանի դալիճում կոկորդ էր պատրում, թե Շուշին հանձնող չէ, մուննաթ էր գալիս, թե Շուշի ազատագրման օրը ազատագրողին դատելով չի նշանակում, թե հենց ազատագրման համար են դատում և այլ բաներ։ Այնինչ ի սկզբանե հասկանալի էր, որ Ռոբերտ Քոչարյանին, Յուրի Խաչատուրովին, Սերան Օհանյանին, Մեղադրյալի աթոռին տեսնելը, նստացնելը Արցախը թշնամուն հանձնելու թատրոնի առաջին առանձն էր։ Սա այն դատախազության երկրորդ մարտն է, որը աչք է փակում այս իշխանության բոլոր ապօրինությունների վրա։ Կլինի պետական գաղտնիքի հրապարակում, Փաշինյանը ապօրինի հրամանների արձակում կլինի դրանք, կլինի 44 օրվա ստեր, քաղաքացիական պատերազմի կոչեր եւ այլն։
աչք են փակում։ ԱԱՑ տնօրեն Արմեն Աբազյանի շնորվել է գեներալ մայորի զինվորական կոչում։ Կարող է որևէ մեկը ասել, թե որ արժանիքի համար այս մարդը նման կոչման արժանացավ։ Պատերազմից հետո Աբազյանը մի քանի անգամ գաղտնիության պայմաններում հանդիպել էր Ադրբեջանի ԱԱՑ տնօրենի հետ։ Մամուլի աղմուկից հետո նոր ստիպված հանրայնացրեցին այդ փաստերը, բայց ամենի արդյունքում գոնե մեկ գերի չի կարողացել վերադարձնել այս մարդը։ Մայիսի 12-ից Հայաստանի տարածքում են 1000-ից ավելի ադրբեջանցի զինվորներ։ Արդեն 2 ամիս մեր երկրից դուրս չեն գալիս, ամրացել են։ Նա բան չուներ անելու։ ԱԱՑ տնօրենին ինչի համար էս պահել։ Մի հատ էլ գեներալ էս սարքում։ Քաղաքում հաճախ ենք տեսնում ադրբեջանալեն խոսողների կամ բազմաթիվ կասկածներ, որ Հայաստանը լցված է ադրբեջանցիներով։ Հայաստանում կան հատվածներ, որոնք վերահսկվում են ադրբեջանցիների կողմից, եւ այդ տարածքներից կարող են ադրբեջանցիներ ներթափանցել մեր երկիր, հանգիստ մեքենաների համարները փոխել եւ գալ մտնել մեր երկիր, մայրաքաղաք։ Եթե այս ամենը հանդուրժող մարդկանց կոչում ես տալիս, ուրեմն նրանք անգործության են մատնված քո թույլտվությամբ։ Ուրեմն այդ անողնաշար կեցվածքը դու ես խրախուսում, քաջալերում։ Եթե դա է տրամաբանությունը, ապա մի անգամից գեներալ գնդապետի կոչում տվեք, որովհետև սրանից վատ ուղղակի անհնար է պատկերացնելը։ Փաշինյանի մանկության ընկերը Վահե Ղազարյանը, որը երևի հենց այդ արժանիքի շնորհիվ է ոստիկանապետ դարձել, ոստիկանության էլի գեներալ մայորի կոչում ստացավ։ Վահե Ղազարյանը մի քանի բանով է հայտնի։ Նիկոլ Փաշինյանին տրամադրում է 1500 ոստիկան, որպիսի նա 200 մետր ճանապարհ կտրի եւ ասեն կառավարության շենքից գնա սոցապնախարարության շենք։ Վահե Ղազարյանը աչքին կապ նրանով, որ ոստիկանների համազգեստը հանում էր եւ սովորական քաղաքացիական հագուստով ուղարկում Նիկոլի միտիններին, մասովկա ապահովելու։ Կամ Երևանից ուղարկում էր Սյունիք ընտրություն կատարելու։ Ուրիշ բանով այս մարդ աչքի չի ընկել։ Ուրեմն սրա համար եք տվել գեներալի կոչում։ Թե նրա համար դարձրի գեներալ, որ մեր երկրում ամենաթողությունը այնքան շատ է, որ օրու մեջ զենքով իրար հարց են լուծում, Երևանի կենտրոնում մարդ են սպանում, ով ոնց ուզում կրակում է։ Ռազմական ոստիկանության պետ Աշոտ Զաքարյանը գեներալ մայորի կոչում է ստացել։ Այդ մարդու անունը համացանցում փնտրելիս միայն սկանդալներ ենք կարդում։ Օրինակ կարդում ենք, որ Գյումրիում հունվարի 15-ին Վազգեն Մանուկյանի դեմ ակցիա է կազմակերպել Քոչարյան Անդոնի հետ միասին։ Գյումրից ադրբեջանական գերության մեջ գտնվողների հարազատներին համոզել էին, թե պետք է ակցիա անեք, որ Նիկոլ Փաշինյանը բանակցի ու ձեր երեխեքին վերադարձնի։ Կամ գրում են, թե Աշոտ Զաքարյանը էլի նույն մի հոգավորի հետ զբաղվում էր Եռաբլուր Նիկոլի երթը մարդաշատ դարձնելու աշխատանքներով, այն մարդկանց ստիպելով մասնակցել, որոնք ինչ-որ խախտումներ են թույլ տվել մարտադաշտում։ Դե ռազմական ոստիկանության պետ է։ Դուք տեսնում եք, թե պարգևատրման համակարգը ինչպիսի հիվանդ է։ Պարգևատրումները պարգևավճարի պես են, ոչինչ չանելու համար, վատ անելու համար, ձախողելու համար։ Ինձ համար անհասկանալի է, երբ հայրենիքը թուրքին նվիրած թիմը ինքն իրեն պարգևատրում է, գեներալի կոչում է տալիս, ընդ որում թույլ զինվորականին տալիս են գեներալի կոչում, իսկ ասենք գեներալ Խաչատուրովին զորացրում են, որովհետև ասենք դեմ է, որ Տավուշից տարածքներ հանձնեն Թշնամուն, գնդի հրամանատարի են զորացրում, որն ասում է, պայքարում էի, որ թուրքը մեղրի չմտնի։ Այսքան էլ մեկտեղ կարդում ենք, որ պետական հիմնարկներում աշխատողները, որոնք աշխատել են ԿՊ-ի համար, ներգրավելով ցուցակներում, պարգևատրումներ եւ այլ հավելավճարներ են ստանում ցուցակներով։ Կեց է ծառայամտությունը։ Կարճ ասած, այս իշխանության դեմքը սա է։ Խրախուսվում են հիմնականում պրավալ տվողները, վերջացած ձախողակները, հիմնականում, ու տպավորություն է, որ դիտմամբ ընտրված մարդիկ են ու հենց սահմանադրություն հերն անուծելու համար են պարգևատրում ստանում։ Ու սահմանադրության հերն անիծողներին պարգևատրելիս միշտ հղում է արվում սահմանադրության հոդվածին։ Ծիծաղելի է։ Հերոսներին ոտնահարել, վախկոտներին փառաբանել։ Սա է այս իշխանության դեմքը։ Պ
Պարգևատրվողներն էլ ասեմ, շատ չոգևորվեք։ Փաշինյանը վաղուց ապացուցել է, որ ում գեներալի կոչում է տալիս, ամիսներ անց հանում է գործից, չմոռանալով փախարակել։ Եթե ոչ թե պետությանը մատուցած ծառայությունների համար են մեդալ ու կոչում տալիս, այլ մեկ հոգու ծառայելու համար, ուրեմն հենց այդ մեկ հոգուն առաջ, երբ որ դադարես կզելը, անմիջապես կդառնաս ճշնամի։ Կոչում ու պարգև տվողը ինքը հասկանում է պետության արժեքը։ Եթե հասկանար, այսպես չէր ծփնի պարգևները։